Avacanu hertakanistin ներկային avacanu ուտանդամ օրակարգի առաջին հարցը վերաբերում էր համայնքի 2012 թվականի բյուջեի առաջին կիսամյակի եկամուտների եւ ծախսերի կատարմանը։ Տարվա առաջին կիսամյակում սովորաբար հարկերի հավաքագրման առումով բարդություններ էին առաջանում, նշում է քաղաքապետը։ Այս տարին բացառություն է եղել եւ տարվա առաջին կիսամյակում եկամուտները ապահովվել են 108%-ով։ Որոշակի օբյեկտիվ դժվարություններ կան, հաշվի առնելով նաեւ բուլվարամիսը, որ գրեթե հասարակեսը ոչ աշխատանքային է, և հետ տոնական գործընթացում է տարեսկզբին դժվարություններ առնելով ֆինանսական հարկերի հավաքարկման տեսակետից, բայց պետք է գոհունակությամբ նշենք, որ այդ բոլոր գործոնները, որոնք կարող էին բացասական անազնվություն ունենալ մեր դեպքում, որևէ ոչինչ չեն հանդիսացել, և հարկերի հավաքագրումը մեր համայնքային բյուջեի Համայնքի բյուջեի առաջին երամսյակային եկամուտների եւ ծախսերի կատարման մասին քաղաքապետանի հաշվետվությունը ավականին ընդունեց իգիտություն եւ միաձայն հաստատեց օրակարգի հարցը։ Օրակարգի երկրորդ հարցը համայնքային սեփականություն համարվող հողերի աջուրված ճարտի թույլ տվություն տալու մասին էր։ Օտարվող հողերի ընդհանուր մեկնարկային գինը կազմում է 760 000 դրամ։ Սանանի Սարար քաղաքացի 28 շենքի արևելյան մասում ավտոտնակարանցի նպատակով 40 քառակուսի մետր տարածքն 1000 դրամ մեկնարկային դրամ եւ 4-րդը հասարակական օբյեկտային նպատակով Թումանյան բոլորյուսային մարզում 150 քառակուսի մետր տարածք 150,000 դրամ մեկնարկային դրամ։ Նիստի օրակարգի երրորդ հարցը վերաբերում էր քաղաքի գլխավոր հատակագծի եւ կադաստրային քարտեզի անճշտություններին։ Ավականուն առաջարկում է փոփոխել տվյալ հողատեսքի նպատակային եւ գործառնական նշանակությունը։ Քաղաքացիներով գերեւդե որոշակի հողային իրավունքներն են։ Քարտեզի ստալի պատճառով չեն կարողանում սեփականության կամ վարձակալության իրավունքը պետական համապատասխան մարմիններում ձևակերպել, քանի որ չի համընկնում տրամադրման նպատակը ֆիքսված, ասենք տվյալ տարածքի նպատակային շարժման հետ։ Ավականին միաձայն ընդունեց այս փոփոխությունը, նիստի օրակարգի հարցերը սպառվեցին, սակայն ավականին քննարկեց եւս մի քանի հարց։ Խոսվեց սանային թաղամասի ջրամատակարարման խնդրի մասին։ Քաղաքապետը տեղեկացրեց, որ տվյալ հարցը տեղական եւ մարզային իշխանության ծրագրերի օրակարգում է։ Մերիկոլոյան Արման Տիտանյան, Լուրեր։